Պարզեշան թիեթերը շարունակում է հորիզոնը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է ԵԽԽՎ միգրացիայի փախստականների և տեղահանված անձանց հարցերի հանձնաժողովի նախագահի առաջին տեղակալ Փոլ Գավանին։ Վերջինս փաստահավաք հարաքելությամբ Հայաստանը ժամանել Լաչինի միջանցքով ազատ անվտանգ մուտքի ապահովման զեկույցի նախապատրաստման շրջանակներում։ Այս համատեքստում քննարկվել են Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամին վերաբերող հարցեր։ Վարչապետն արձանագրել է, որ ադրբեջանական կողմը դադարեցրել է Հայաստանից Լեռնային Ղարաբաղ գազի և էլեկտրաէներգիայի մատակարարումները, իսկ սնունդ տեղափոխվում է միայն խաղաղապահների միջոցով։ Նշելով, որ այս ամենն Ադրբեջանի կողմից արվում է Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտուններ և ցեղասպանություն իրականացնելու նպատակով, վարչապետը կարևորել է տեղի ունեցողի նկատմամբ միջազգային հանրության համարժեք արձագանքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է նաև Հունգարիայի փոխվարչապետ Ժոլտ Շեյմենին։ Զրուցակիցներն անդրադարձել են տարածաշրջանային և միջազգային նշանակության տարբեր հարցերի։ Նիկոլ Փաշինյանը ներկայացրել է Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը և ընդգծել, որ դրա հետևանքով տեղի հայությունը ապրում է հումանիտար ճգնաժամ։ Վարչապետն արձանագրել է, որ ադրբեջանական կողմը դադարեցրել է Հայաստանից Լեռնային Ղարաբաղ մատակարարվող գազի և էլեկտրաէներգիայի մատակարարումները, իսկ սնունդ տեղափոխվում է միայն խաղաղապահների միջոցով։ Նիկոլ Փաշինյանի խոսքով այս ամենը Ադրբեջանի կողմից արվում է Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումներ և ցեղասպանություն իրականացնելու նպատակով։ Վարչապետը կարևորել է տեղի ունեցողի նկատմամբ միջազգային հանրության համարժեք արձագանքը։ Հայաստանում ժողովրդավարության նկատմամբ վերաբերմունքը գործիք է ծառայել, որպեսի բոլորս Լեռնային Ղարաբաղի հարցի մասին ճշմարտությունը չիմանանք։ Այս մասին ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը ժողովրդավարության հայկական ֆորումի ընթացքում, ապա ընդգծել, որ այժմ ժողովրդավարությունը Հայաստանի հիմնական բրենդն է։ Ես այսօր ասացի, որ ժողովրդավարությունը մեզ համար ռազմավարություն է, բայց ժողովրդավարությունը հենց մեր գաղափարախոսությունն է, որը առաջ էր մղում մեզ դեպի հեղափոխություն։ Եվ դա է պատճառը, որ ժողովրդավարությունը դարձավ և եղավ և շարունակում է լինել Հայաստանի բրենդը։ Ժողովրդավարության բացակայությունը Հայաստանի Հանրապետությունում կամ ժողովրդավարության նկատմամբ վերաբերմունքը ծառայել է գործիք, որպեսզի մենք բոլորս չիմանանք ողջ ճշմարտությունը Ղարաբաղի հարցի մասին։ Սա շատ կարևոր նրբություն է։ Եվ ես իհարկե չեմ ուզում քաղաքական բանավեճի տեղիք տալ, քաղաքական բանավեճ առուցել, բայց այն մոդելը, որ Ղարաբաղի հարցի մասին փորձագետի մակարդակով տեղյակ են մի քանի հոգի ընդամենը, դրա ամենավառ ապացույցն է։ Եվ ամենամեծ պրոբլեմը, որի հետ մենք բախվել ենք, հենց դա է։ Եվ այսա պատճառը, որ հիմա մենք Ղարաբաղի հարցի մասին ժողովրդավարության պայմաններում ենք, որ նոր տեղեկություններ ենք իմանում, հայտնի բարերի նոր իմաստներ և ենթատեքստեր ենք վերհանում, և սա շատ կարևոր նրբություն է։ Հայաստան ժողովրդավարությունը այո համարում է անշրջելի ներքին առումով, իսկ արտաքին առումով ինչ վտանգ կա, ինչ վտանգներ կան, ես ուզում եմ մեր ոչ վաղ անցյալի մասին խոսել։ Տեսեք, 2021 թվականի մայիսի 10-ին ուժի մեջ է մտնում իմ հրաժարականը և խորհրդանը լուծարվում է, այսինքն երկրում փաստացի չկա ոչ կառավարություն, ոչ խորհրդարան, և մայիսի 12-ին տեղի ունենում Ադրբեջանի ներխուժումը սոթ խոզնավար հատվածում, և զրո ռեակցիա հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության կողմից, այժմ քրեական գործով կան բարձրաստիճան զինվորականներ կալանավորված, ինչի համար են նրանք կալանավորված, որովհետև պարզվում է, որ նրանք ոչ մի գործողություն չեն ձեռնարկել Հայաստանի ինքնիշխան տարածքը պաշտպանելու համար, հասկանում եք, ոչ, ու նրանք չունեն բացատրություն, որովհետև ամեն ինչ կարող է ունենալ բացատրություն։ Եվ միանշանակ հիմա եկեք պատկերացնեք, եթե մեր ռեակցիաները լինեին շատ, այսպես ասած, գծային, 2021 թվականի մայիսին մենք և ժողովրդավարությունը կկորցնեինք, և պետությունը կկորցնեինք, և ասվածի մեջ ոչ մի չափազանցություն չկա։ Երբ որ Ուկրաինայի իրադարձությունները սկսվել էին, Հայաստանը փորձում էր, այսպես ասած, բալանսավորված որոշակի դիրքորոշումներ ունենալ իր քվեարկություններով և այլն, և այդ պայմաններում կար մի իրավիճակ, երբ որ դա որոշակի գողունակություն էր ձևավորում
ըստեյության բոլոր գործընկերների մոտ, բայց իհարկե ես նաև հրապարակային ասել եմ, ակնհայտ է, որ ժամանակի ընթացքում Հայաստանի մանյովրի և բոլորի մանյովրի դաշտը նեղանում է։ Եվ սա իհարկե շատ լուրջ մարտահրավեր է և պրոբլեմ է բոլորիս համար։ Եվ Հայաստանի Հանրապետության համար առավել ևս իր խոցելիությունները հաշվի առնել։ Քիշնևում Փաշինյան Ալիև հանդիպումից առաջ Եվրամիությունը դրական է գնահատում հայ-ադրբեջանական բանակցություններում աշխուժությունը, իսկ Միացյալ Նահանգները արդյունավետ հանդիպում ակնկալում։ Այդ մասին գրված է Միացյալ Նահանգների և Եվրոպական Միության տարածած հայտարարություններում։ Այդ հայտարարությունների կարևոր շեշտադրումները տեսանյութում։ Հայ-ադրբեջանական շփումների առավել ակտիվ այս փուլը սկսվեց Վաշինգտոնում մայիսի սկզբին Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների քառորյա բանակցություններով։ Դրան հետևեց մայիսի 14-ին Բրյուսելում տեղի ունեցած երկկողմ հանդիպումը Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի մասնակցությամբ։ Մայիսի 25-ին Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները հանդիպեցին Մոսկվայում, գրեթե բոլոր հայտարարություններում նշվում էր առաջընթացի մասին, սակայն նաև խոսվում առկա տարաձայնություններից։ Դեռ Բրյուսելյան հանդիպումից առաջ պարզ էր, որ Փաշինյան Ալիև հանդիպում տեղի կունենա նաև Քիշնևում։ Այդ հանդիպումից առաջ Միացյալ Նահանգների պետքարտուղարի խոսնակը հայտարարություն է տարածել, նշելով, որ արդյունավետ հանդիպում են ակնկալում Քիշնևում։ Մենք հուսով ենք, որ դա կլինի կարուցողական քայլ կարգավորելու այս հարցերը բանակցային սեղանին և ոչ թե բռնության միջոցով։ Ագրեսիվ ռետորաբանությունը կարող է միայն հավերժացնել անցյալի բռնությունը, մինչդեռ կարուցողական երկխոսությունը, ինչպես հանրային, այնպես էլ մասնավոր, կարող է ստեղծել խաղաղություն, հնարավորություններ և հույս։ Ամերիկայի Միացյալ Նահանգները պատրաստ է աջակցել երկու կողմերի ջանքերին հասնելու տևական և արժանապատիվ խաղաղության համաձայնագրի։ Եվրամիությունն էլ իր հերթին է հայտարարություն տարածել, դրանում ողջունելով վերջին ամսում հայ-ադրբեջանական շփումներում գրանցված աշխուժությունը։ Եվրամիությունը ողջունում է հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացում վերջին ամսում արձանագրված աշխուժությունը։ Կարևոր է պահպանել այս պատմական առաջընթացը և խուսափել այնպիսի քայլերից, ներառյալ թշնամական հրետորաբանությունից, որոնք կարող են վտանգի տակ դնել խաղաղության գործընթացը։ Եվրամիության հայտարարության մեջ նշված չէ, թե ով էթնամական հրետորաբանություն կիրառում, բայց հայտնի է, որ Մոսկովյան բանակցություններից մի քանի օր անց Ադրբեջանի նախագահը Լաչին կատարած այցի ընթացքում հայտարարություններ էր արել, թե Հայաստանը պետք է կատարի իր մի քանի նախապայմաններ, այդ թվում երկրների միջև սահմանազատումը պետք է տեղի ունենա Ադրբեջանի պայմաններին համապատասխան։ Պատասխանը այն էր, որ այդ կերպ Ալիևը կասկածի տակ է դնում Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Եվրամիությունը հիշեցրել է Վաշինգտոնում, Բրյուսելում և Մոսկվայում անցկացված հայ-ադրբեջանական բանակցություններում արված հայտարարությունները միմյանց տարածքների վերաբերյալ։ Քիշնևում կայանալիք բանակցությունները հնգակողմ են, Հայաստանի վարչապետից ու Ադրբեջանի նախագահից բացի դրան մասնակցելու են նաև Եվրոպական խորհրդի և Ֆրանսիայի նախագահները, նաև Գերմանիայի կանցլերը։ Քիշնևից առաջ ադրբեջանական կողմը հայտարարություն էր տարածել, թե իբր խաղաղության պայմանագիր կարող է ստորագրվել, մինչդեռ հայկական կողմը նշեց, որ նման բան օրակարգում չկա։ Քիշնևի բանակցություններից առաջ Եվրոպական խորհրդի նախագահը նաև հայտարարել էր, որ այժմ առանցքային նշանակություն ունի Բաքվի և Լեռնային Ղարաբաղի ժողովրդի երկխոսությունը, նրանց իրավունքները և անվտանգության շուրջ։ Մինչդեռ Լաչինում Ալիևը սպառնալից հայտարարություններ էր արել արցախցիների վերաբերյալ։ Այս պարագայում Միշելի խոսքում ուշադրություն էր գրավել նաև այն, որ երկխոսության մասին խոսելիս, չնայած առանց անուններ տալու, Միշելը նշել էր, թե կարևոր է զերծ մնալ առավելապաշտական դիրքորոշումներից և ձգտել երկխոսության։ Քրիստիանա Գուլյան, Հորիզոն։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակը ի պատասխան լրատվամիջոցների հարցումների մեկնաբանություն է հրապարակել Միացյալ Նահանգների պետդեպարտամենտի խոսնակի կողմից մայիսի 30-ին արված մամուլի հայտարարության վերաբերյալ։ Հայկական կողմը մշտապես ողջունել է Միացյալ Նահանգների կողմից գործադրվող ջանքերը Հարավային Կովկասում խաղաղության, կայունության և անվտանգության հաստատման գործընթացում։ Կարծում ենք, մեր բոլոր գործընկերների համար ակնհայտ պետք է լինի, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացում առանցքային են, ինչպես Ալմաաթայի երկչագագրի հիման վրա միմյանց տարածքային ամբողջականության և սահմանների անխախտելիության ճանաչումը, այնպես էլ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հասցեագրումը, ինչպես ընդգծել ենք Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության մայիսի 29-ի հայտարարությամբ, Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը չի կարող մեկնաբանվել որպես Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ էթնիկ զտումներ և ինքնիրավչություն իրականացնելու իրավասություն։
Անհնար է չնկատել, որ Ադրբեջանի նախագահի մայիսի 28-ին արված հայտարարությունները ոչ միայն չէին առաջարկում արժանապատիվ լուծումներ վերոնշյալ խնդիրներին, այլև հստակ սպառնալիքներ էին պարունակում Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ու անկախության և Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրենց հայրենիքում անվտանգ և արժանապատիվ ապրելու իրավունքի նկատմամբ, ինչի մասին հայկական կողմը բազմիցս ահազանգել է։ Կարծում ենք, որ Միացյալ Նահանգները ելնելով ժողովրդավարության և մարդու իրավունքների պաշտպանության իր իսկ դավանած արժեքներից և տարածաշրջանում երկարատև խաղաղության հաստատման ուղղված հանձնարարությունից և ներգրավվածությունից պետք է համարժեք արձագանքի այս հայտարարություններին կանխելու Ադրբեջանի ղեկավարության, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ ծավալապաշտական քաղաքականությունը և Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների նկարտումները։ Միջազգային իրավական հարցերով ներկայացուցիչ Գրասենյակից հայտնում են, որ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից ավելի վաղ ներկայացված դիմումի հիման վրա մարդու իրավունքների Եվրոպական դատարանը կայացրել է որոշում և պահանջել Ադրբեջանից մինչև սույն թվականի հունիսի 6-ը ներառյալ տրամադրել հետևյալ տեղեկությունը. Արդյոք երկու զինծառայողները գերու կամ այլ կարգավիճակում գտնվում են Ադրբեջանի տիրապետության տակ, եթե այո, դատարանը Ադրբեջանից պահանջել է տրամադրել տեղեկություն զինծառայողների պահման պայմանների և բժշկական հետազոտությունների մասին։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ընդունել է Հայաստանում Ղազախստանի արտակարգ և լիազոր դեսպան Բոլատ Իմանբաևին և դեսպանության նորանշանակ ռազմական կցորդ գնդապետ Երուլան Սապենովին։ Զրուցակիցները քննարկել են պաշտպանական ոլորտում հայ-ղազախական համագործակցության ընթացքը և հետագա ընդլայնման ուղիները։ Քննարկվել է նաև տարածաշրջանային անվտանգության առնչվող մի շարք հարցեր։ Ազգային ժողովի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում շարունակվել են 2022 թվականի պետական բյուջեի կատարողականի քննարկումները, զեկույցով է հանդես եկել նաև կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը։ Ժաննա Անդրեասյան անդրադարձել է նաև ուսուցիչների ատեստավորման գործընթացին։ Մեր կարևորագույն ծրագրերն են ուսուցիչների վարձատրության ուղված ծրագրերը և մասնահապես գիտեք ուսուցիչների կամավոր ատեստավորման գործընթացը, որի շրջանակներում նախորդ տարի շարունակել ենք պրոցեսը և ունենք ուրեմն 1565 ուսուցիչներ կամ շահառու ուսուցիչների 5.5%-ը, որոնք կամավոր ատեստավորման արդյունքում արդեն իսկ բարձրացված դրույքաչափով և հավելավճարով վարձատրվում են, և թվերը նույնպես առիթ եղավ վարչապետի կողմից հնչեցվելու, միջինում, չնայած այստեղ միջինի մասին դիտարկումներ հնչեցին, միջինում աշխատավարձերը կրկնապատկվել են, այսինքն եթե ուսուցիչները մինչև այդ միջին դրույքաչափը 125,000 էր, ապա այս պահին 250,300 դրամ է կազմում, ուրեմն կամավոր ատեստավորման մասնակցելու և հաջող արդյունք ցուցաբերելու պարագայում, բայց ուսուցիչների մասնակից ուսուցիչների 28%-ը 300,000 դրամ և ավելի վարձատրության է գնացել, և այս ցուցանիշները էապես կարող են բարելավել։ Հիշեցնեմ, որ մենք հիմա նույնպես գտնվում ենք կամավոր ատեստավորման համար դիմումների ընդունման գործընթացում, և այս գործընթացը շարունակելու ենք մինչև հուլիսի 15-ը, դիմումներն ընդունում ենք, այս պահին ունենք ավելի քան 3,600 դիմումներ, կարող են դիմել նաև չաշխատող անձինք, որոնք բավարարում են ուսուցչի որակավորմանը, և առիթից օգտվելով խրախուսում եմ բոլորին, ուրեմն ակտիվորեն դիմել և մասնակցել այս ծրագրին, որը վարձատրության բարձրացման ռեալ հնարավորություն է։ Կարևոր բարեփոխումներ ենք իրականացրել նախադպրոցական կրթության ոլորտում, որտեղ առաջին անգամ իրականացրել ենք մանկավարժների պարտադիր վերապատրաստման գործընթաց, որը նախկինում ընդհանրապես չի եղել և պետության կողմից նոր քաղաքականություն է, տնորեն դառնալ ցանկացող անձանց հավաստագրման գործընթաց ենք անցկացրել և նույնպես ակտիվ մասնակցություն ենք ունեցել, և սա կարծում եմ շատ էական է, որպեսզի մենք կրթության որակի մասին խոսելիս սկսենք ամենասկզբից նախադպրոցական կրթության որակի բարելավումից, և այս ուղղությամբ աշխատանքները էապես ուրեմն կարևոր եմ համարում մեր արդյունքների համար։ Շատ կարևոր է, որ համընդհանուր ներառման գործընթացն ենք սկսել նախադպրոցական կրթության ոլորտում, և ֆինանսավորում ենք իրականացնում նաև կրթության և զարգացման առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների համար, որ առաջին անգամ է իրականացվել նախորդ տարվա սեպտեմբերից։ Իհարկե այստեղ այս երեխաների նախադպրոցական կրթությունը խրախուսելու կարիք ունենք։ Եվ բնականաբար մեր աշխատանքները շարունակել ենք նախնական միջին մասնագիտական կրթության ոլորտում, բարձրագույն կրթության ոլորտում, եթե հարցեր լինեն, սիրով կանդրադառնանք այս ոլորտների ծրագրերին, մեր ոլորտները շատ են, ես կուզեմ ավելի քիչ խոսել, շատ ժամանակ թողնել հարցերին։ Գիտության ոլորտում մենք ունենք
գիտնականների աշխատավարձի բարձրացման ծրագիրը, որի մասին էլի բազմիցս առիթ ենք ունեցել խոսելու, ատեստավորման արդյունքում, որը ըստ էության կարելի ասել հաջող չեն հաղթահարել գիտաշխատողների շուրջ 18.4%-ը, մենք ունենք աշխատավարձերի փուլային բարձրացում, որը շարունակվելու է մինչև 2025 թվականը, և այս պարագայում ուրեմն էական աճ ենք գրանցելու մեր գիտաշխատողների աշխատավարձերի մասով. Այսքանը կհանդիպենք ժամը 18-ին առայժմ։